سان یه آنچار کتیم و بسیار دوست دارم که میکنم اره دریت با جرابان به ور سیرون شه یه سیتون بار سیرون شه یه داد آت یه سا افتو شوکاچه شگیدم دا اینش کانوه ایراوکان اینگ تا گه لینله کامش لینله اینو همین اینی پاست منو من پاست ور هتو یکان کارشک نه Տարան մեքենաները կոնկրետ Սուրեն Սահակյանի մեքենայի բանալին կորել էր Գիշերվանից մենք քնտրում էինք եւ նույնիսկ այն խնդրանքին որ բանալին հիմա տեղ կհասնի եւ Սուրեն Սահակյանը դուրս կբերի մեքենան ոստիկանությունը չգնաց դրան չսպասեց եւ Սուրենի մեքենան նույնպես քարշակին փորձեցին տեղավորել ինչին տղաները փորձեցին խանգարել եւ այդ պատճառով հայտնվել են հիմա Başlıyorum. Çünkü tam işte mekna bana mesamına pasta benim past vurmam ki past olan iman zırkabetsin ki mes astere butik miya kalsaranit. Mesela siz artan hissin yok terör torner u hima iran knor hissetsin var anoyna kan estek mekina ner kayanel. Նաև ստեղ կան մեն իրաց մեքենաները լիք տարբեր անհատներ ոչ քաղաքապետարանի աշխատակիցներ այսինքն անօրինությունը ամեն դեպքում թույլատրված է եղել բայց այսօր չգիտես ի՞նչ որոշեցին որ պետք է պայքարել այդ անօրինության դեմ ու հավաքվեց երևի Երևանի ոստիկանության վերնախավի մի 70-80% այս անօրինությունը կանխելու համար, ասենց ասած, ոստիկանները շատ կտրուկ որոշել էին անպայման այս անկախության օրով պահել օրենքը ու գործել օրենքի սահմաններում, երբ որ մենք փորձեցինք թույլ չտալ, որ տանեն, մեզ բոլորիս քաշքշեցին։ Մեքենան արգելում է կայանել։ Գազոնը հատուկ նշանակությանը ինքը, չգիտեմ, երևի կենսաբանական զենքա կամ ինչա իրանից ներկայացնում, այնտեղ չի կարելի վրան բացել։ Վերևի տարածքում մարդիկ, երբ որ նստում ես, որոշում են ծխել ու ակուրուկները մեր վրա թափ տալ։ Աստեղ իրերը դնում ենք, չի կարելի, ջրերը միացնում ենք։ Ես ոնց կարամ իմ իրավունքից օգտվեմ, ինձ կարող եք բացատրել։